Արհեստական ծաղկին որքան էլ գույն փչես եւ լողացնես ուսանելիքներով, չի կարող համեմատվել բնականի հետ։ Իսկ բնականի վրա էլ որքան ցեղ շպրտես, չի կորցնի իր հմայքն ու բույրը։ Հնարավոր է մինչև թառամելն այդպես էլ չմաքրվի ցեղից, բայց իր բնական լինելու արժանապատվությունը կմնա իր հետ։ Արհեստական մարդիկ, ովքեր չունեն հասուն հոգի, որքան էլ թանկարժեք կոստյումներ հագնեն եւ ոցվեն ամենահոտավետ բույրերով, իրենց սառը դառը ոչինչ չասող հայացքով, կեղծ ժպիտներով ու շողոքորթությամբ չեն կարող շահել մարդկանց սերն ու հարգանք։ Իսկ ահա մեծ ու աստվածավախ հոգի ունեցողները անգամ իրենց աղքատիկ հակ հոգապով հիացնում են բոլորին։ Իսկ պատճառով առաջինները ցանկացած պատրվակով փորձում են ցեղ շպրտել վերջիններից վրա, որպեսզի չարախոսությամբ նվաստացնեն, հույս ունենալով դրանով բարձրացնել իրենց անձը, մինչդեռ չեն հասկանում, որ մյուսներին ցածրացնելով իրենք չեն բարձրանա, կմնան նույն հարթության վրա, ձեռք բերելով ևս մեկ չմաքրվող արհեստական շղարշ։ Սիրելի քրիստոնյա, եթե ականատես լինես նման տեսարանի հանուն Հիսուս Քրիստոսի, ոչ միայն մի մասնակցիր նրանց չար գործին, այլև պաշտպանիր բարի ու բնական մարդկանց, անգամ քո անձի վնասիդ գնա։